առհասարակ բարեգործությունը դա մարդկանց օգնելն է եւ լինում է, ու ինձ թվում է, երեք տեսակի բարեգործություններ էմոցիայի առումով։ Մեկը, երբ հիմնվում են բարեգործական հիմնադրամներ, հավաքվում է գումարներ տարբեր մարդկանցից, տարբեր ընկերություններից, այդ ժամանակ բարեգործները ստանում են աշխատավարձ եւ ծառայում են այդ նպատակների համար։ Այդպիսին էր նաև Հայաստան համահայկական հիմնադրամը եւ տարբեր այդպիսի հայկական հիմնադրամներ կան, ովքեր հավաքում են գումար, բարեգործություններ են անում։ Երկրորդը դա հիմնականում այն երկրներին է վերաբերվում, որտեղ հարկերի ինչ որ մասը, եթե դու բարեգործություն ես անում, ազատվում ես այդ հարկերից։ Երրորդ եւ ամենաէմոցիոնալ բարեգործությունը, երբ դա անում ես քո գրպանի հաշվին, դա ամենամեծ, ինձ թվում է, էմոցիան է բերում։ Կարող եմ ասել, նույնիսկ հաճույք է բերում։ Ինձ մոտ իհարկե միշտ երրորդ տիպի բարեգործություն է եղել։ Ես ամբողջ կյանքում միայն մեր միջոցներն եմ օգտագործել այդ նպատակների համար։ Դրա համար դրանից երևի ամենամեծ հաճույքը ես եմ ստացել, երբ հնարավորություն եմ ունեցել մարդկանց օգնելու։